Մահեր Բաղդասարյանի տետա տետ հաղորդման հերոս իրված երկիշ Թաթասիմոյանն է Ստանյուսը հետևել եւ առանձնացրել է հարցազրույցի ընթացքում հնչած հետաքրքիր հարցոպատասխանները եւ մտքերը Հաղորդավարան նշեց, որ Թաթան եղել է 25 օրական, երբ իր հայրը Ալբերտը զոհվել է ավտովթարի հետևանքով։ Մերը հետաքրքրվեց, արդյոք որ ماہից հետո են Թաթային Ալբերտ կոճել։ 25 օրականն էի երբ ոմանորի ղիշերը հայրըս ավտոպատահարից մահացավ։ Որս մայից հետո ինձանավա կոճեցին Ալբերտ մինչ չստացվեց ինձ ոչ մեկ չի կանչել այդ անունով ինձ մամաս թաթայա ասել իմ համար ամենալավ անուննա նշեց թաթասիմոյանը խոսելով առանց այр մեծանալու մասին թաթան նշեց ընտանիքիս անդամները գੱਸեն որ ես ծանր եմ բայց ես թեթև մարդ եմ ես ուրախ մարդ եմ իհարկե չեմ կարող ուրախանալ որ չեմ ունեցել հայր բայց իմ խառնվածքով ուրախ մարդ եմ մանավանդ որ չեմ տեսել եւ իմոտ տպավորիչ ոչինչ չկա բացի անունից ու ворթիական սիրուց Հաթան անկեղծացած պատմելով տարիներ առաջ գրբանում գումար չլինելու եւ հայտնիություն սեր ձեռք բերելու մասին։ Ես Սունկերս Պրոֆը դատար գրبانով, մեկս մյուսից ֆինանսի աղբյուրի Արմովան Հոյս երկուսով էինք։ Ես մենակ չէի։ Միակ բանը որ գիտեինք, ես երկել Պրոֆը նվագել։ Երկուսով բարսանում էինք ասպարե ստուդիայի աշճաներով։ Դավիթ Օգանը մեզ ասում էր գնացեք միամսից կգաք։ Գժված գնում էինք հետ եսու Պրոֆը ու էլի աշխատում։ Տարիներ անց, երբ Դավիթ Օգանը իմ թիմում էր նվագում, ասում է՝ «Հիշում ես, ինչքան էս մեզ չարչարել»։ Դավիթն ասում էր, որ իր չարչարանքի արդյունքն է այն, ինչ որ կա։